Ողջույն բարոն Տալաթիմյան։ Ողջույն։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալություն ձեզ ձեր հրավերին համար։ Տիրող։ Ինչու այս նախաձեռնությունը եւ ինչու ցակեցավ Armenopol հարթակը ստեղծելու այս միտքը։ Այո, շնորհակալություն հարցին։ Ուրեմն Armenopol-ը ստեղծվեցավ ծովամա ցանկի պայմաններով կամ ցանկի թրվակներով։ Այսինքն ես իբրև իմ կորս այդպիսի կորսներ որ ստիպված եմ շատ ճամփորդել եւ որ ճամփորդեմ գիտեք փորձեմ ծովամա հայկական եկեղեցու հայկական հուշարձանին հայկական մշակույթին մոդի գլալ եւ փորձեմ այդ երկերը որ գայցել եմ փորձեմ ուղղակի մոդենալ ծանոթանալ եւ այլն։ Ուրեմն գիշեմ 2017-ին էր երբ որ Միացյալ Նահանգներ Նյու Յորք այցելած էի, երկրորդ անգամ որ այցել էի, փորձեի նույն աշխատանքը տանել, մասնավորապես որ 9 օր ունեի, 10 օր ունեի, երկու վիկենդ։ Եվ այնադեն բավական աշխատանքներ դարի, երկու եկեղեցիներ այցելեցի, բայց դժբախտաբար ոչ ավելի, չնայած փորձած էի որոշ հարթակներ եւ այլն այցելեմ, ինչը Facebook-յան էջեր, շաբաթաթերթերու արձանագրվին, բայց ցերնագի մեջ չգրցան ներկայալ։ Վերջին օրներ մեկ բարտեզը մտածեի, այդ բարտեզի մեջ տեսա մեծ ոչավոր պիանո, մարդիկ կնվագեին, հետաքրքրական համերգ մներ, այսինքն մի դեպք գնանք համերգ գսել, քանի մի վարյան գեցա եւ հետո անցա բանտուկ սկացի եւ ակի վերջ օտոգայան գացի, այսինքն ուղեցա եւ վերջին սկրոլի ժամանակ տեսա որ նույն բարտեզի մեջ նույն պիանոին այս անգամ հայ երաժիշտը նվագած է եւ շուրջը հայ երդասարտություն ցեոմը հուսախապություն ապրեցա եւ այդ 7 ժամվա թրիչկը կգնամսել անընդհատ աշխնույթին մասին կմտածեի ինչպես է որ ես չգրցա այն համերգին ներկայալալ չնայած այսինքն քանի վարյան առաջ կամ ետ եղած է այդ ցերնագը հոնս սկսա մտածել ասի պետք է բամանել կնակ բամանել ցև մգա հոնս սկսա բրբդել եթե այսպեսի գայքեչեր կան եւ այլն տեսա որ լոկալ ինիցիատիվներ շատ կան բայց համաշխարհային մագարտակի վրա ծովը այդպիսի ինիցիատիվը գոյություն չունի հետեւաբար ցինկետի գոյություն չունի ուրեմն բագասպամագա եւ գրնանգատ լրացնել հոնե որ սկսանք աշխատանքի եւ օգոստոս 2017-ին էր այսինքն այստեղ որ պատահեցավ ապրիլի 2018-ին այսինքն այսօր գլագոր 7-րդ տարեդարձը մեր հարտակին ապրիլի 2018-ին լույս տեսավ աշուշ մեծ այսինքն անոնսներ եւ այլն չրինք զամուցումներ եւ այլն ու գայքեչը փորձեցի on-line դրել եւ ապրիլի շրջանին ուզեցի արակացնել եւ ապրիլի շրջանին դրել որովհետեւ գիտեի որ ապրիլ 24-ի հուշա այսինքն commemoration-ի ցերնակներ կան եւ կարեւոր է այսպեսի բանը որ ամեն աշխարհի մեջ դեսնվի ուր է ինչ է եւ այլն այսինքն կարեւոր է համայնքին համար այսպեսի բանը սկիզբի ապրիլի սկիզբն էր այսինքն այս շրջաններ ուղղակի on-line դրինք դիշեմ որ ապրիլի գեսին էր դերևս քանի օր յետ կտեր նոր Google-ը ինդեքսինգ գրած էր այսինքն սայթը արդու ժամը 6 էր ես քանի մցերնակներ դրել էի ապրիլ 24-ի հետ գապված արդու ժամը 6 էր դեր աշխատեի մենք դեսա գայքեչի մեջ մեկը մտավ Իսկ ես ոչ advertisement ռադիոն ոչ մեկ բան բայց մեկը մտավ եւ այդ անցքի դեմ ով է հետո աշուշ քանի շաբաթ չկիցա մեկը մտավ եւ դեսա ուղղակի analytics-ին վրա դեսա որ մեկը մտավ արցանակրվեցավ զդերեց իր ցերնարգը fundraising-ի ցերնարգեր եւ դուրս ելավ հետո գիցա շուշնայեցա ինչ է եւ այլն մակյու զետոնջի օղլներ գիտեք հետաքրքրական ֆիլմը պատրաստած է ինքը իմ առաջին user-ը եղած է գայքիցի առաջին user-ը եղած է առաջին եթե գտնանք իրեն բարև մսել այս հարցազրույցի միջոցով հետաքրքրական գլա ուրեմն այս է ծովը բացմությունը Armenopol-ի ինչպես ծնավ եւ առաջին user-ը ինչպես եղավ չեմ գիտեր եթե քիչ մի երկար է գներեք Ընդհանրապես շատ բայց հարցը հետաքրքրական էր Շատ հետաքրքրական էր որ դուք ցավոք սրտի զրկվեցաք ուզեցիք հայ համանքին մոդիկեն ծանոթանալ զրկվեցաք ասենք համերգեմը
Բայց այդ զրկանքը լուծումի մը վերածեցիք, նախաձեռնության մը վերածեցիք, շատ բարի։ Ճիշտ, այո։ Եկեք այս անգամ խոսենք ձեր մասին, մինչև թեր հարտակին մասին ավելի մանրամասնենք, ով է Հակոբ Տալաթինյանը եւ ինչ պատրաստվածություն ունի նման ծրագիրը իրականացնելու համար։ Պատմեք ձեր մասին, եթե քիչ մը։ Ուրեմն ես ծնած եմ Լիբանան ծնած եմ, հաջողած եմ Մեսրոբյան վարժարանը, Atke verç անցած tabii San Joseph ur software engineering-ի մասնակցություն առնելու Atke verç անցած տելեկոմպարի միևնույն երաշտության մեջ երաշտական ոլորտի մեջ փորձեցի զարգանալ սկիզբը համասկայնի երաշտական քոլեջը աջակերով հետո Լիբանան կոնսերվատորիան աջակերով իբրև ճուտագար եւ առավել եւս փորձած եմ իմ համեստ մասնակցությունը սպերել Միութենական գայքի մեջ, Լա Լիբանանի մեջ, հայկաթողիկի համալսարանական միության մեջ, Լա Ֆրանսիայի մեջ, Սուրբ Խաչի մեջ եւ այլն, Սուրբ Խաչ միության մեջ եւ այլն։ Հետևաբար ցեոմը ծանոթ եմ գերցաղաս եմ ծանոթանալ միութենական գյանքին եւ արվեստագիտական գյանքին եւ հոնդերի ցեոմը եղած մարդահայրավերները, դժվարությունները։ Եվ այս միջավայրի մեջ եղած դժվարությունները իսկապես բավականին partner եւ օր կպարտանան եւ մասնավորապես communication-ի բագասը ուրեմն եթե նայեք այսօր մոդեռն պլատֆորմներում մարքետոն վերջերս ստադիմը հանածեր որ մարդ արարածը եթե անշուշտ երկակներում մեջ կապրիգոր 2000-ին 3000 commercial եւ marketing-ի մեսաժ կստանա օրական Այսինքն 2000-ին 3000 երբ որ մեսաժ կստանաք, որ ադոն մեջ են գտնել հայկականը, կարծեմ բավական դժվար գործ մնա։ Հասցնել ցերնարգիմը կամ լուրիմը հասցնել ճիշտ ծավով մեր հայ համայնքին բավական դժվար գործ մնա։ Ասիկա կտեսնենք օրը ավելի դժվարանա։ Շատ մարդիկ ասին, «Օ, Facebook-ով մենք հարցը կլուծենք»։ Facebook-ով հիմա կտեսնենք, որ ինչքան դժվար է այդ հարցը լուծելը, եթե չի վճարեք այսօր այդ որ page-եր գնեն, եթե չի վճարեք Facebook-ին, բամանա չեք տեսնել օրինակի համար։ Այսինքն այդ հարթակները օգտագործելը ինչքան օր փոխվին, միշտ փոփոխության մեջ են, հետեւաբար մենք պետք ունենք կարևոր այսպիսի հարթակի, որ ուղղակի նպատակասլաց կսեն հայերենով targeted հարթակի պետք ունենք, որ գրնա մեզի օգնել եւ մասնավորապես հասանելի դարձնել հայ երդասարտին ուր որի դժբախտաբար մենք առավել եւս դժվարություն ունենք, challenge ունենք հասնելու մեր հայ համայնքին, այսինքն Ֆրանսիայի մեջ ունենք չեմ գիտեր 500,000-ին 800,000 գնալ 1 միլիոն չեմ գիտեր հայեր, Ամերիկայի մեջ ունենք 1 միլիոնին ավելի հայեր եւ այլն, եւ որոշ երկրներ ունենք, որ քանի 1000 հայեր են եւ ուղղակի այսինքն շատ շրջաններում մեջ տարածված են։ Այս բոլոր հայերուն հասցնելը եւ լուրը հասնելը ցերնարգիմը գազագերբությունը բավական դժվար գործն է եւ օր դժվարանա այս օրերու տեխնոլոգիական զարգացումներուն հետ։ Գրնանք ադիգը ինաբաս մեզի օգտագործել, եթե ճիշտ ծավով գիտնանք օգտագործել, եթե ճիշտ ծավով գիտնանք օգտագործել օրինակի համար նոր AI տեխնոլոգիաները եւ այլն։ Ուրեմն դուք որ կհարցնեի ինչ է ձեր պատրաստվածությունը, փաստորեն դուք թե արվեստի մեջ ուսում ստացած եք, թե ալ ծրագրավորում, չէ՞։ Եւ այս երկուքը միասին, ահա ծնունդ տվին այս հարթակին։ Շատ բարի։ Իսկ դուք անցամբ այս հարթակը ներողություն ստեղծած ժամանակ ինչ դժվարություններով հանդիպեցաք մանավանդ տնտեսական առումով, ինչքան նյութական ներդրում կպահանջի եւ ինչպես կգնահատեք արդյունքը։ Այսինքն դժվարությունները շատ են, բայց հիմնական դժվարությունը ժամանակը գտնելն է։ Գիտեք, որովհետեւ այս հարթակը շինածադենը մենք մեր միջոցներով գառուցեցինք այս բոլորը այսինքն աշխատողները մեջ շատ բարձր են, այսինքն ես եմ հիմնական ծրագրավորողը, իմ եղբայրս Համբիկ Տալաթինյան, որ ինֆրաստրուկտուր ունի, ինքը դրամատրի ինֆրաստրուկտուրը, mobile application-ը Նարեկ Տալաթինյանը հրած է, իսկ դիգինս ինձ օգնե նաև կոմունիկացիոնի եւ իվենտներու վերադեսելու համար։ Այսինքն բզդիկ գրուպ ունենք, մենք մեզի սիրողաբար աշխատենք եւ աշխատեցանք մեր միջոցներով համաձայն Այսինքն չսպասեցինք, որ մեծ միջոցներ կամ մեծ բյուջեներ դրամատրվի մեզի ոչ ընկալեցինք բամը, այսինքն այս է մեր միջոցները, որոշ նյութական ներդրում կգնանք բերել, որ զարգացնենք,
անշուշտ բամանը որ մեր միջոցներով ուսումնասիրելով այսպես արժեր դարինք, որովհետև տեսանք որ բամանը որ պետք է համայնքին համար, լա ֆրանսայական, լա ամերիկայական, լա կանադա եւ այլնից բոլորին համար բամանը որ կարևոր է մասնավորապես մենք դիասպորայի մեջ։ Շատ բարի, այսինքն նյութականեն ավելի չսենք դժվարություն, բայց ավելի ներդրում կպահանջի ժամանակ տրամադրելը եւ ընտանեկան ասպես համագործակցելով մեջտեղ բերացեք։ Շատ բարի։ Եվ ինչպիսի ընդունելություն կտավ օգտագործողներուն կողմէ միջին կանի օգտատեր ունիք։ Ուրեմն Armenopol-ը ինքնին պլատֆորմն է եւ պլատֆորմը գիտեք քանի մոտ սերվերով կրնակ օգտագործել։ Կրնակ օգտագործել գայքեջը մտնելով, այսօր գայքեջը մոտ 98000 unique visitor ունի դարեգան, մոտ 270, այսինքն օրական։ Գայքեջը նաեւ ունի շաբաթաթերթը։ Ամեն մեկ երկրին մենք շաբաթաթերթ կհրադարենք, անշուշտ ցերնակները մեջը զդեղելով այդ երկրին ցերնակները ռեժիոններով structure դերած։ Ուրեմն մեր շաբաթաթերթերը մոտ 22000 subscriber ունենք շաբաթաթերթին, մեծամասնությունը ֆրանսայեն է, մոտ 7000, մնաց հետուկա Ամերիկա, Կանադա, Ավստրալիա եւ այլ երկրներ, լա եվրոպական, լա միջինապերեկի երկրներ։ Այսի շաբաթաթերթներուն ծովոմա subscriber-ներուն քանակը։ Գա նաեւ անշուշտ գայքեջին օգտագործողները այդ նոթի որ կօգտագործեն որ ցերնակը զդերեն լա արվեստագետները լա միութենական մարմինները հոն ունիկ մոտ 2000 user active user որ ուղղակի ցերնակներ գծանոցեն իրենց ցերնակները ունիկ մեր mobile application-ը մոտ 1000 օգտագործող առավել եւս մենք social media ունենք Facebook, Instagram, LinkedIn եւ Twitter եւ նաեւ գաշխատինք մեր partner-ներն հետ Երամա, Բելգահայ ռադիոն, Բելգիկայի մեջ եւ վերջերս նոր հարաճ որ իրար հետ գործացինք եւ կարծեմ պիտի խոսենք այդ մասին։ Այո։ Շատ բարի։ Այսինքն գայքեջին գողքին դուք հավելվածը ունիք շաբաթաթերթ ինչպես ասիք եւ ընկերային ցանցերու մեջ ներկա եք նաեւ։ Բացի գործընկերները։ Եկեք քիչ մեզի պատմեցեք թե ինչպես կարելի է ցերնարգիմը հայտարարությունը տնել, զանուցել ցերն։ Շատ բարձ է, եւ ցեզի ասեմ հին մեթոդները բեք չի գան, այսինքն հերացանն էլ մեյլ գրգեր, այսպես երբեք այս բոլորը բեք չի գան։ Ինչպես կսեն ամերիկացիները self-service։ Ինքնասպասարկում, մերսի, շնորհակալություն։ Ուրեմն գմտնեք գայքեջը armenopol.com ուղղակի եթե account ունեքոնտեղը շատ թյուրությամբ կրնակ account-ը ստեղծել որ քանի մը դվյալ գտնեք անուն մականուն եթե միութենական մարմին եք միցեր միությունը անունը գնշեք եւ կախնի բառը այսինքն եւ արդեն գունենակ շատ ստանդարտ ծավով account-ը եւ այդքեր կրնակ զդեղել ծեր ցերնակները մենք որ զդեղեցիք ծեր ցերնակըոնտեղ մենք անշուշտ կվերադեսենք առաջ որ դեսաների դարձնենք լա գայքեջին լա mobile app-ին կամ լա մեր կորձընկերներուն առաջ որ դեսաներ դարձնենք մեկ հատ գնային կվերադեսենք ինքը օրվա ընթացքին գնենք այդ աշխատանքը այսինքն շատ երկար ժամանակ չարներ քանի մժամվա դրուչամբ եւ մենք որ արդեն validate եղավ արդեն այս բոլորը կդեսնվին այսինքն գայքեջի մեջ դեսանելի կդառնացեր ցերնարգը գտնակ դեսնել նաեւ մեր կորձընկերներու գայքեջերուն վրա եւ այլն այս բոլորը օտոմատիկ ծովով գտնան եւ բոլորը սերվիս է այսինքն դուք կրնակ իդ մտնել եթե ցերնագը գուզեք որ փոխել օրինակ համար տվականը փոխվեցավ հետացկվեցավ կամ վայրը փոխեցիք օրինակ համար այս բոլորը կրնակ ուղի գայքեջի մեջ է փոխել շատ յուրությամբ կրնակ հետևիլ նաեւ քանի դեսանիրություն ունեցավ այդ նույն ցերնագը որ կրնակ ծոմը գիտնալ քանի օքի կդեսնեք որ դեսանիրությունը կրնակ նաեւ որոշ ֆունկցիոնալիտեներ կա որ նոր զդեղեցին օրինակ համար կրնան user-ները register-ը լալա ցերնագին, ասել որ ես կուզեմ որ այս ցերնագին մասնակցել։ Իրենց անուն մականունը եւ email-ը ասեն գտնեն եւ գնան արձանագրել։ Եվ այդ լիստը դուք կունենաք ցեր account-ի, այսինքն ցեր page-ի միջոցով։ Շատ յուրությամբ կրնակ լիստ ունենալ, որ կոնեկտաբար ունենաք ով պիտի կա։ Կամ եթե օրինակ համար ցեր տիկետներ կվաճառեք, այդ տիկետի լինքը կրնակ տնել, որ ուղղակի մեր գայքեջն տեպի ցեր տիկետինգի գայքեջը ուղղակի երթծվի եւ ոնդերեն տիկետներ կարողան քնել։
Դուք այս բոլորը self-service ծավալ ինչպես որ ասի գտնեք, ինչպես որ Facebook-ի վրա կամ ուրիշ պլատֆորմներով վրա Eventbrite եւ այլն գտնակները, նույն ծավով գտնակ ավելի թյուրիմացած ծավով գտնակ տնել Armenopoly գայքեչին վրա եւ թյուրին բարը գուզեմ օգտագործել, որովհետեւ իսկապես MVP կոնցեպտով շինածենք գայքեչը minimum viable product, այսինքն փորձած ենք զեդերել այն ինչ որ պետք է մեր օգտագործողներուն շատ շուզեցինք հարուստ ասեմ պարտացնենք ինչպես որ ուրիշ գայքեչեր կան որ շատ հարուստ ֆունկցիոնալիտետներ ունեն բայց մեր բարակային մենք ասենք ստանդարտ բան պետք ունենք որ կարողանանք շատ թույլությամբ դարաձել այս լուրը էֆիկաս ծավով եւ Garanank standart formaneu օրինակ նկարին չափածողը ստանդարտ է որ կարողանաս թյուրությամբ լա social media-ի հարթակներով վրա կամ ուրիշ պլատֆորմներով վրա թյուրությամբ զեդերվին այս բոլորը ստանդարտիզեր ենք որ բոլոր այսինքն value chain-ը գսան անգլերենով ուղղակի օտոմատիկ ծավով հարաճ կնա մեն որ validation-ը պատկի վերջ մնացած օտոմատիկ ծավով երթացի Թույլ տվեք ես այստեղ մեկ բան ավելցնեմ, որտեղ փորձ ունեցա մեկ անգամ զդեղած եմ ծանոթումը, շատ բարձ, շատ դյուրին է, այսինքն ընդամենը նկարը կարելի է դնել, հետո այսինքն վերնակիրը, ժամը, վայրը եւ մանրամասնություններ այդ հատեն ես երկլեզութերի հայտարարությունը, այսինքն շատ բարձ է գործածողին համար եւ այսինքն այս մեկը գսեի ով ինքը պիտի տներ ծանոթումը, իսկ տեսնողը կտեսնե դարբեր դրոշակներ, չէ, դարբեր երկիրներում եւ կարելի ամեն մեկ երկրի հայտարարությունը տեսնել այդ մոդիկ թվականներում։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Շնորհակալություն, ինչպես կսեմ feedback-ին, հայերենը feedback-ը չեմ գիտեր ինչպես կսեմ, բայց շատ հետաքրքրական է ստանալ այդ feedback-ը։ Ես հաղորդավարի դերեն մեկ հատ դուրս եկա որպես օգտագործող կարծիքս այստեղ ուզեցի հայտնել։ Շատ հաճելի է։ Եթե ավելցնելիք չունիք, անցնենք հաջորդ հարցին։ Այո։ Շատ բարի, քանի որ հարտակը կվերապերի Սփյուռքի եւ Հայաստանի մեջ ունեցող դարբեր ձեռնարկներուն, որ երկիրներեն ավելի հայտարարություններ կան, այսպես ընդհանուր եթե կրնակ պատկեր մտալ մեզի։ Այո, հիմնական գրնամսել Ֆրանսա, Ամերիկա եւ Կանադա, ամենայն շատ քանակով ձեռնարկներ, որովհետեւ Ֆրանսա ծանաձե եւ այսինքն ֆրանսիական կառույցին դե ֆակտո ավելի մոդիկ է։ Ամերիկա շքիդեք շատ մեծ հայկական կառույցներ ունենք, նույնպես Կանադա եւ ատկե վերջ կրնամսել մյուս երկրները լա եվրոպական կամ ինչպես Բելգիկա, Անգլիա, Զվիցերիա եւ այլն, Ավստրալիա, Լիբանան, Միջին Արևելքի բարակային եւ Հայաստան դժբախտաբար Արցախնալ գար, բայց գիտեք վերջին դժբախտ լուրեր ունենք, բայց հունար հետաքրքրական ակտիվ համայնք ձեռնարկներ կային Նարեկացի Art Institute եւ այլն որ հոն կողոպտակորձային գայքեչը ուրեմն ծավալը գայքեչը ինչպես որ ասենք ուղղակի համաշխարհային գայքեչ մնա թյուրությունը ուզած ենք մեջտեղ անել եւ ծավալը ասենք հայելի մնա մեզի համար որ տեսնենք մեր երկրի մեջ մեր մշակութային կյանքը ասիկա ծավալը ինձ համար inspired national շվեցա safe methodology scaled agile framework methodology porque դե կանտերը շատ ցերեմոնիներ կան PI demos եւ այլն եւ այդ ցերեմոնիները մեկ կապարը որ երբ որ կտեսնեք այն մեկի ինչ աշխատի այդ դեսնելը գրնաթեզի հորտորել եւ ծովը ուժդար որտուն ավելի լավ անես ուղղակի ադիգա scaled agile framework-ի մեջն է բաժիմն է եւ ասի նույն բանը գրնանք անել նաեւ հայկական մշակութային կյանքի համար ծովը մենք մեզի երբ որ հայերին ունենանք այդ հայերին գրնամեզի ուժդալ երբ որ այսօր գայքեչը դեսնեք ուղղակի mindset-ով այդ մտածելակերպով եղած է որ գրնանք դեսնեն ու Ֆրանսիայի մեջ ինչ կլա որ Անգլիայի մեջ ինչ կլա որ Ամերիկայի մեջ ինչ կլա որ եւ այլն հոս կնամ նշել նաեւ կարեւոր գետնը որ Հայաստանի մեջ նաեւ ցերնակները կարեւոր են ինչու համար անշուշտ Հայաստանի մեջ մա դեսեք դուք Հայաստան հաստատված եք արդեն երկար ժամանակ է գիտեք որ հոնդեր արդեն պլատֆորմներ կան բայց իմ կարծիքով Սփյուռքի հայության մեջ որովհետեւ շատ տարածված է Armenopoly գերձեմ գրնա նաեւ ավելի հետաքրքրական լալ այդ հայերը որ
ամերիկային կամ ֆրանսիային դեպի Հայաստան պիտի ուղին, լա իրենց սպոսաշրջության կամ որոշ վիզիտներով բարակային, որովհետև իրենք օգտագործեն Արմենոպոլը գրնա նաև Հայաստանի մեջ եղող ցերնակներուն շալավիրությունությամբ ծանոթանալ։ Donc հոս նաև գրնա հետաքրքրական ասեն գապը ստեղծել դիասպորային եւ Հայաստանի միջև։ Շատ հետաքրքրական է, որ ինքը ոչ միայն ծանոթություններով այսպես հարթակներ են, որ գծանուցե դարբեր, այսինքն թույլ կտա մարդոց ծանոթել իրենց ձեռնարկները, այլ գրնա գաբը ստեղծել դարբեր սպյուրքի համայնքներում մեջ, որ քաչալերվին, ներշնչվին իրար մե, տեսնեն ինչ կատարվի մյուս համայնքներում մեջ եւ սպյուրքեն բացի անշուշտ ինչպես նշեցիք Հայաստանը։ Շատ բարի։ Իսկ հաջորդ հարցումը թեև գրնա փոփոխականը լալ, բայց այսինքն միջին առումով քանի ձեռնարկ կծանուցվի ամսական, անշուշտ ասի կփոխվի միշտ, բայց կոնե միջին առումով։ Այո, եթե historical data-ն նայենք, այսինքն 2018-ին ապրիլի 2018-ին մինչև այսօր 8500 ձեռնարկ զետեղված է մեր պլատֆորմի վրա։ 8500 այսօր օրինակ եմերի որ գայքեջը մտեք անշուշտ ցերնակները գարխիվացվին ավտոմատիկ ձևով երբ որ թվականը անցնի մենք որ անցավ թվականը այդպես գարխիվի մեջ կերտա 8500 ցերնակ հայտարարված է այսօր եթե մտեք գայքեջը գտնալ է 250 կամ 260 կամ 270-ի շուրջ է այսինքն գլոբալ մասշտաբով եւ գրնամասել վերիվարով այսպեսի թիվ մնե որ գա Ֆրանսիային, Ամերիկային, Կանադային, անշուշտ տարբեր կանակներով, նայած ինչքան ցերնակներ գազմագերվին այս համայնքներում մեջ եւ մասնավորապես որոնք որ կդեղատրվին պլատֆորմի վրա։ Շատ բարի։ Եթե պատմեք ցեզի մեզի որոնք են ցերաբակա ծրագիրները եւ մարտահրավերները, եթե քիչ մգրնակ պատմել այդ մասին։ Այո, ամենասերով։ Ուրեմն պլատֆորմը արդեն որոշ կյանք ունի, որոշ օրգանիկ growth ունեցած է, scale ունեցած է, որ ժամանակի ընթացքին, ասեն, ավելորդ մեծ մարքեթինգի ջիկեր չեն, անշուշտ lead generation-ի տեխնիկներ օգտագործեցինք, co-marketing-ի տեխնիկներ օգտագործեցինք, նա արվեստագետներուն հետ եւ այլն, գեշեմ օրինակ Կորին Զարզավաջյանը, որոշ ներկայացումներ ուներ ձիգե հերացանից եւ լսավ ֆրանսացիներ շատ կուքան գոր, բայց հայերը իմ սրահից մեջ չեն, ինչ կրնանել եւ հետաքրքրական այսինքն ծրագիրներ մշակեցինք նույնը նաեւ Primavera Foundation-ը Հայաստանի մեջ սա ես Հայաստանի մեջ աշխատում եմ բոլորն այն ձիգը ճաշտան մասնավորապես master class-եր գուտամ հայ աշակերտին որ հայ աշակերտին այսինքն հայ երաժիշտին ավելի փորձենք զարգացնել եւ միջազգային մագարտակի վրա հասցնենք բայց Եվրոպայի մեջ Ամերիկայի մեջ իմ մասի շատ բան չեն գիտեր հիմա փորձենք ծրագիր մանել որ ավելի արժեր դարինք եւ հոն օրինակի համար աշխատեցանք նաեւ Prima Records-ում որ Իսպանիայի մեջ է որ ուղղակի պրոֆեսիոնալ recording կնե որ ուղղակի աշակերտները կամ արտիստները որ իրենք գուզեն պետք ունի recording record label ունենալ գարնանք այդ բոլորը ասեն ծրագիրը իրականացնել եւ ինչու՞ չէաբակային ավելի հասանելի դարձնել ոչ թե միայն Հայաստանի մեջ այլ նաեւ Սփյուռքի մեջ Սփյուռքի դեպի համայնքներում մեջ այսպեսի իրադարձություն այսինքն ծրագրեր շատ կան եւ այսինքն փորձենք օգտագործել ձևովը պլատֆորմը եթե ուղղակի այսինքն պլատֆորմի զարգացման համար կաշխատենք նաեւ պլատֆորմը ավելի հասանելի դարձնել այսօր օրինակ համար կարգ երկիրներ անունները դեպի Ֆրանսիա, Կանադա, Ամերիկա եւ այլն եւ միջին արևելք բավական որոշ ծավալով ջանցված է, բայց կան ուրիշ համայնքներ, ակրնալալ ավելի փոքրիկ համայնքներ, որ պլատֆորմին թեր ցանոթ չեն, օրինակ Եգիպտոսի մեջ, օրինակ համար Բուլղարիո մեջ, Արժանտինի մեջ, որ բավական ակտիվ համայնք է Արժանտինի մեջ, բայց թեր ատկենը շատ օգտագործողներ չկան։ Պետք է փորձենք ավելի հոն հասնել, որ ուղղակի իրենց փորձենք ծառայել եւ լուրերը հասցնենք նաեւ իրենց անշուշտ զարգացման գայքեջի զարգացման մշտական աշխատանք կա մասնավորապես artificial intelligence օգտագործելու եւ այսօր շատ օգտագործենք լա գայքեջի զարգացման համար լա այլ workflow-ներու արտիականացման համար եւ վերջերս լուրջ աշխատանքներ կդանենք որ գիտեք մեր օգտագործողները շատ կան որ վարժ չեն համագործային ինտերնետի օգտագործման եւ այլն
պետք է փորձենք անակ մեկնել որ մաքսիմում ծավով թյուրացնենք իրենց գործը հոն նորեն նաև user experience-ը զարգացնելու համար աշխատանքներ կդանենք առավել եւս աշխատանքները որ կդանենք մեր պարտներներուն հետ որ ավելի ցերնակները ավելի հասանելի դարձնենք դարբեր հարթակներով Այո, շատ լավ նշեցիք գործընկերները եւ մեկ հարց մտամ եւս այսօր Armenopol-ը եւ Նոր Հարաճը կհամագործակցին ինչ կպատմեք այդ համագործակցության մասին Այո մեզ համար շատ հատկանշական է այդ գործը որովհետեւ Նոր Հարաճը ինքնին պատմություն ունի ինքնին երկար դարիներով պատմություն ունի եւ հետաքրքրական է Նոր Հարաճի մեջ որ գործը միշտ առաջ դիմել տեխնոլոգիական կետնի վրա եւ այլն որտեղ շատ հետաքրքրական աշխատանք կդանի Armenopol-ը պլատֆորմն է որ ուղղակի այսինքն թերթը չէ ինչպես Նոր Հարաճը այլ տեխնիկ պլատֆորմն է գտնամասել հարթակն է որ լուրերը կդարածի ավելի կփորձենք մոդեռն ծավալով ինձ համար հետաքրքրական է որ գցանք ջամփամը գտնել միասին աշխատելու այսի հետաքրքրական ինձ համար experience մներ Աշուշ ասկի առաջ մենք հրած ենք որոշ ցերնակներ Երամին հետ Բելգահայ ռադիոյին հետ օրինակի համար այսօր կրնակ Բելգահայ ռադիոյի application-ի մեջ տեսնել Բելգիկայի մեջ եղող ցերնակները գազམ-ով ցերնակները որոնք ուքան Armenopol-ի գայքեջ են այսինքն մեր API-ին application programming interface-ին ուքա ուղղակի Բելգահայ եւ նույնը օգտարինք ավելի արտիականացված ձևով Նոր Հարաճի գայքեջի մեջ այսօր Ֆրանսիայի մեջ եղող ցերնակները որ աշուշ հայտարարված են Armenopol գայքեջի մեջը օտոմատիկ ծավով նույն մեխանիզմով նաև գնանք տեսնել Նոր Հարաճի գայքեջի մեջ որին ոստերքիչ ավելի անտինքացինք API-ին ուզեցինք ուղղակի plugin-ը ստեղծել տեխնիկ բարդամ WordPress plugin որով այդու կարողանաք ցերնակները որ կան Ֆրանսիայի մեջ զդեղել եւ շատ յուրությամբ գայքեջի մեջ հասանելի հասնել այս օրինակը դեսնելով շատ գայքեջեր արդեն խուրախոսվեցան եւ ուզեցին նաեւ նույն plugin-ը ունենալ իրենց կողը աշուշ ամենասիրով կդրամատրենք որ նաեւ նույնիսկ կորզոնայություն ունեցածանք բայց հոս առաջինը եղավ Նոր Հարաճը եւ ինչպես որսի մեզի համար շատ հատկանշական շատ կարեւոր կորս մնա որ գտնակ իրականացնել միասին Շատ բարի դուք որ plugin գսեք այսինքն երբ որ ծեր հարթակին վրա Armenopol-ի վրա կդեղադրվի ծանուցումը ինքնաբերաբար կհայտնվի Նոր Հարաճի եւ գայքեջին Այո շատ շիրակ այսինքն կաղապարը որ մենք կարենանք այդ ցերնարգը հասանելի դարձնել դերեկությունը հասանելի դարձնել բոլորին եւ այդ հասանելի դարձնելու համար պետք է մոդեռն միջոցներ եւ այս ծավով ուղղակի որովհետեւ երկու գայքեջերը միացած են այսինքն իրար հետ կհամագործակցին իրար հետ կխոսին էլեկտրոնային միջոցով շատ թյուրությամբ ուղղակի նույնը գերելի միևնույն անդերում են որ validate լա մեր գայքեջի վրա նույն ինֆորմացիոնը կրնակ տեսնել Նոր Հարաճի գայքեջի վրա եւ այս plugin-ի միջոցով որ գդարեցինք առաջինն է որ ունենք Ատկի առաջ ուղղակի API-ով գնանք հիմա ավելի արտիականացած ծավով ավելի թյուրին ծավով լավ որ շատ թյուրին է դեղատրելը եւ թյուրին է նաեւ դոր զարգացնել Շատ բարի շատ բարի շատ շնորհակալ եմ այս հարցազրույցին համար հասավ արդեն ցավոք սրտի բայց աբակայի ծրագիրներու եւ աբակայի հաջողություններու մասին հույսով եմ նորեն հնարավորությունը կստեղծենք ու կզրուցենք Անպայման շնորհակալություն նաեւ ցեզի բարոն Վահան Մենք ենք շնորհակալ լավ մնացեք հաջողություն Հաջողություն